Matematica 4-րդ դասարան, դաս 1-2. Թիվ, թվի բնութագրումը։ Ինչպես տեսնում եք, սա նախորդ դասարանում անցածի կրկնողությունն է։ Ունենք հազարյակների կարգ, հարյուրյակների կարգ, տասնավորների կարգ և միավորների կարգ։ Սա 2347 թիվն է, այն քառանիշ թիվ է, և թվանշաններով գրվում է այսպես։ Իսկ սա 257426 թիվն է, այն 6-անիշ թիվ է։ 6-ը ցույց է տալիս, թե քանի միավոր կա միավորների կարգում։ 2-ը ցույց է տալիս, թե քանի տասնյակ կա տասնյակների կարգում։ 4-ը ցույց է տալիս, թե քանի հարյուրյակ կա հարյուրյակների կարգում։ 7-ը ցույց է տալիս, թե քանի հազարյակ կա հազարյակների կարգում։ 5-ը ցույց է տալիս, թե քանի 10,000-յակ կա 10,000-յակների կարգում։ Եվ 2-ը ցույց է տալիս, թե քանի 100,000-յակ կա 100,000-յակների կարգում։ Վարժություն 1. Ըստ հարցաշարի, բնութագրիր տրված թվերից յուրաքանչյուրը։ 4625 ունի 4 նիշ։ Պարունակում է 4,000-յակ, հազարյակների կարգում կա 4 հատ 1,000-յակ, թվի հարյուրավորը 6-ն է, պարունակում է 5 միավոր, ունի 5 միավոր միավորների կարգում, 45752, ունի 6 նիշ, պարունակում է 45 հազարյակ, հազարյակների կարգում կա 5 հազարյակ, թվի հարյուրավորը 7-ն է, պարունակում է 2 միավոր, միավորների կարգում ունի 2 միավոր. 725228 6-անիշ թիվ է, պարունակում է 5 հազարյակ, հազարյակների կարգում կա 5 հազարյակ, թվի հարյուրավորը 2-ն է, պարունակում է 8 միավոր, միավորների կարգում ունի 8 միավոր. Վարժություն 2. Կարդա թիվը և պատասխանիր հարցերին. 48764 6 թվանշանը ցույց է տալիս, թե քանի տասնյակ կա տասնյակների կարգում։ Ինչ ցույց կտա 6 թվանշանը, եթե տրված թվի առաջին թվանշանը ջնջենք։ Դարձյալ ցույց կտա նույն թիվը, տասնավորների թիվը։ Ինչ ցույց կտա 6 թվանշանը, եթե տրված թվի վերջին թվանշանը ջնջենք։ Վերջին թվանշանը ջնջելու դեպքում 6 թիվը ցույց կտա միավորների կարգը։ Վարժություն 3. Ասխանիշները փոխարինիր համապատասխան թվանշաններով։ Քանի որ գումարման գործողություն է, ունենք գումարելիներից մեկը, 4-ը, անհայտ է մյուս գումարելին, բայց ունենք գումարը։ Գումարը ստացել ենք 7։ Հետևաբար 7-ից կհանենք 4 և կստանանք 3։ Ասխանիշի փոխարեն կգրենք 3։ Ձախ կողմում անհայտ թվանշանին գումարել ենք 5, ստացել ենք 1։ Քանի որ 1-ը 5-ից փոքր է, հետևաբար հասկանում ենք, որ ստացել ենք 11։ 11-ից կհանենք 5, կստանանք 6։ Վերևում ասխանիշի փոխարեն կգրենք 6։ 8-ին կգումարենք 5, կստանանք 13։ Քանի որ 1 միավոր հիշել էինք, նախորդ դեպքում հիշում եք 1-ը 11-ին էինք տվել։ Ապա այստեղ կլինի 14, ասխանիշի փոխարեն կգրենք 4։ Իսկ 1-ը կմտապահենք։ 2-ին ոչինչ չունենք գումարելու։ 1-ն էլ մտապահած ունենք։ Այսինքն 2-ին կավելացնենք մեր մտապահած 1-ը և ներքևում կգրենք 3։ Հաջորդ օրինակում գործունենք հանման գործողության հետ։ 1-ից ինչ թիվ պետք է հանենք, որ ստանանք 4։ Քանի որ 4-ը 1-ից մեծ է, հետևաբար պետք է պարտք վերցնենք նախորդ թվից։ 5-ից պարտք ենք վերցնում, ստանում ենք 11։ 11-ից կհանենք 4, կստանանք 7։ Աստղանիշի փոխարեն կգրենք 7։ Մեզ մոտ 5-ի փոխարեն մնաց 4։ 4-ից 6 անել չենք կարող, հետևաբար դարձյալ պարտքը վերցնենք նախորդ դասից, կստանանք 14։ 14-ից կհանենք 6, կստանանք 8։ Աստղանիշի փոխարեն կգրենք 8։ Քանի որ այս դեպքում անհայտ էր մեզ մոտ նվազելին, իսկ նվազելին գտնելու համար պետք է հանելին և տարբերությունը գումարենք իրար,
Apa că gumarenk ciorsin ierec, că stanang iot. Baiți ceng morane naev, vor mecnel, tvele in kingin. Heteva bar că gumarenk naev ait mecă, e verevum ashani și poharenk greng ut. Gerechit sveți anel ceng caro. Heteva bar part că verțineng hingiț. Tas nerechit că haneng veți, că stanang iot. Ներքևում աստղանիշի փոխարեն կգրենք 7։ 5-ից 1-ն արդեն պարտք ենք տվել։ Մնում է 4։ 4-ից կհանենք 2, կստանանք 2։ Աստղանիշի փոխարեն կգրենք 2։ Վերջին օրինակում գործում ենք գումարման հետ։ Անհայտ է գումարելիներից մեկը, հետևաբար գումարից կհանենք հայտնի գումարելին։ 7-ից կհանենք 4, կստանանք 3։ Աստղանիշի փոխարեն կգրենք 3։ Ինչ պետք է գումարենք 5-ին, որպեսզի ստանանք 1։ Հասկանալի է, որ 1-ը 5-ից փոքր է։ Նշանակում է ստացել ենք 11 եւ 1-ը փոխանցել ենք հաջորդ կարգին։ 11-ից կհանենք 5, կստանանք 6։ Վերևում աստղանիշի փոխարեն կգրենք 6։ 8-ին կգումարենք 5, կստանանք 13։ 1-ն էլ ունեինք մտապահած, կստանանք 14։ 4-ը կգրենք ներքևի աստղանիշի փոխարեն։ Իսկ 1-ը կմտապահենք։ Ինչ թիվ պետք է գումարենք այդ 1-ին, որպեսզի ստանանք երկնիշ թիվ։ Կարծում եմ վերևում պետք է լինի 9, որպեսզի 1-ն էլ գումարենք, ստանանք 10, որպեսզի կարողանանք երկու աստղանիշերի փոխարեն գրել 1 եւ 0։ Բ տարբերակում 5-ին կգումարենք 7, կստանանք 12, 2-ը կգրենք, 1-ը կմտապահենք։ 4-ին ինչ պետք է գումարենք, որպեսի 8 ստանանք։ Նախ 8-ից կհանենք այն 1-ը, որ մտապահել ենք, կմնա 7, ապա 7-ից կհանենք 4-ը, կստանանք 3, աստղանիշի փոխարեն կգրենք 3։ 2-ին ինչ գումարենք, որպեսի ստանանք 1, 1-ը 2-ից փոքր է։ Հետևաբար, նշանակում է, որ ստանալու ենք 11, 11-ից կհանենք 2, կստանանք 9, վերևում աստղանիշի փոխարեն կգրենք 9։ 8-ին ոչինչ չունենք գումարելու, բայց պետք է հիշենք, որ մեզ մոտ ստացվել էր 11, նշանակում է 1-ը գրել ենք, իսկ 1-ը մտապահել։ 8-ին կավելացնենք հենց այդ 1-ը և աստղանիշի փոխարեն կգրենք 9։ Հաջորդ օրինակում գործունենք հանման հետ։ 4-ից ինչ անենք, որպեսի ստանանք 5։ Քանի որ 4-ը 5-ից փոքր է, հետևաբար պարտ կվերցնենք։ 14-ից կհանենք 5, կստանանք 9, աստղանիշի փոխարեն կգրենք 9։ Ինչից պետք է հանենք 7, որպեսի ստանանք 0։ Քանի որ 7-ից պետք է հանենք 7, որպեսի ստանանք 0։ Քանի որ մենք 1-ը պարտք էինք տվել 4-ին, նշանակում է աստղանիշի փոխարեն կլինի 7-ին գումարած 1, 8։ Աստղանիշի փոխարեն գրում ենք 8։ 2-ից պետք է հանենք մի այնպիսի թիվ, որ ստանանք 5։ Մենք իհարկե հասկանում ենք, որ 2-ը փոքր է, հետևաբար պարտք ենք վերցնում նախորդ թվանշանից։ 12-ից հանում ենք 5, ստանում ենք 7, աստղանիշի փոխարեն գրում ենք 7։ Քանի որ պարտք ենք վերցրել, մեզ մոտ 0-ն դարձել է 10-ը, 10-ից 1-ը տվել ենք 2-ին, հետևաբար 0-ն հիմա մեզ մոտ 9 է։ 9-ից կհանենք 5, կստանանք 4, ներքևում աստղանիշի փոխարեն կգրենք 4։ Մեզ մոտ 5-ից պարտք ենք տվել մնացել է 4-ը, 4-ից կհանենք 3, կստանանք 1, վերևում աստղանիշի փոխարեն կգրենք 1։ Գործ ունենք գումարման գործողության հետ։ 5-ին կգումարենք 7, կստանանք 12, 2-ը կգրենք աստղանիշի փոխարեն, իսկ 1-ը կմտապահենք։ 4-ին պետք է գումարենք անհայտ թիվ, որպեսզի ստանանք 8։ Մենք գիտենք, որ այդ 8-ի մեջ ունենք մտապահած 1։ Նախ կհանենք այդ 1-ը, 8-ից հանած 1 հավասար է 7։ Ապա 7-ից կհանենք 4, կստանանք 3։ Աստղանիշի փոխարեն կգրենք 3։ Ինչին պետք է գումարենք 2, որպեսզի ստանանք 1։ Իհարկե հասկանում ենք, որ 11 պետք է ստանանք, հետևաբար 11-ից կհանենք 2 եւ վերևում կգրենք 9 աստղանիշի փոխարեն։ Քանի որ մենք 1-ը պարտք էինք տվել նախորդ դասին,
Բայց ունենք երկնիշ թիվ, նշանակում է, մեր երկնիշ թիվը 10-ն է, ներքևում երկու աստղանիշների փոխարեն գրելու ենք 10-ը, 10-ից հանելու ենք այն մեկը, որը պարտք էինք տվել և ստանալու ենք 9-ը, վերևում աստղանիշի փոխարեն գրելու ենք 9-ը. Վարժություն 4. Հաշվիր արտահայտության արժեքը. Սա ինքնուրույն կհաշվեք սովորական մաթեմատիկական գործողություններ են. Վարժություն 5. Կազմիր արտահայտություն և գտիր. 705 և 45 թվերի գումարը. 705-ին գումարած 45 հավասար է, պատասխանը կգրեք ինքնուրույն. 705-ից 45-ով մեծ թիվը. Դարձյալ կատարելու ենք գումարման գործողություն. 705-ին գումարած 45. 50 և 70 թվերի արտադրյալը. 50 անգամ 70. 50-ից 70 անգամ մեծ թիվը. Դարձյալ կատարելու ենք նույն գործողությունը. 50 անգամ 70. Վարժություն 6. Այս դեպքում գործունենք խնդրի հետ. Հայկը ձմերուկի համար վճարել է 1400 դրամ, իսկ սեխի համար 2 անգամ պակաս։ Հայկը որքան է վճարել այդ գնումների համար։ Մինչև ընդհանուր գնումների գումարը գտնելը, նախ պետք է գտնենք, թե Հայկը որքան է վճարել սեխի համար։ Դրա համար 1400-ը կբաժանենք 2-ի, կստանանք 700։ Ապա մեր ստացած 700-ին կգումարենք ձմերուկի արժեքը, 1400 դրամ։ 700-ին գումարած 1400 հավասար է, պատասխանը կգրեք ինքնուրույն։ Բ տարբերակը։ Արան լոլիկի համար վճարել է 700 դրամ, իսկ Վարունգի համար 3 անգամ ավելին։ Արան որքան է վճարել այդ գնումների համար։ Դարձյալ մեզանից պահանջվում է գտնել գնումների ընդհանուր գումարը։ Դրա համար նախ պետք է պարզենք, թե որքան է վճարել Վարունգի համար։ 700-ը կբազմապատկենք 3-ով, 700 անգամ 3 հավասար է 2100։ Եվ երկրորդ հարցով 700-ին կգումարենք 2100։ Պատասխանը կգրեք ինքնուրույն։ Վարժություն 7. Լուիս Քերոլի «Ալիսը հրաշքների աշխարհում» գիրքն արժե 2200 դրամ։ Այն 4200 դրամով էժան է մեր մոլորակի մայրցամաքները գիրք խճանկարից, որքան արժեն այդ երկու գրքերը միասին։ Նախ կգտնենք մեր մոլորակի մայրցամաքները գրքի արժեքը։ Դրա համար 2200-ին կգումարենք 4200, կստանանք 6400 դրամ։ Ապա 6400-ին կգումարենք 2200 և կիմանանք, թե որքան արժեն երկու գրքերը միասին։ Բ տարբերակը։ Հին աշխարհի 7 հրաշալիքները գիրքն արժե 3000 դրամ։ Այն 900 դրամով թանկ է Աստրիդ Լինդգրենի «Երկարագուլպա Պիպին» գրքից։ Որքան արժեն այդ երկու գրքերը միասին։ Նախ կգտնենք «Երկարագուլպա Պիպիի» արժեքը, 3000-ից կհանենք 900, կստանանք 2100, ապա 3000-ին կգումարենք 2100 և կստանանք, թե որքան արժեն երկու գրքերը միասին։ Վարժություն 8. Հավասարություններին համապատասխան առաջ ճշմարիտ դատողություններ։ Օրինակ, 350 և 250 թվերի տարբերությունը 100 է։ 350-ը 250-ից մեծ է 100-ով։ 100 և 250 թվերի գումարը 350 է։ 452 և 212 թվերի տարբերությունը 240 է։ 450-ը 212-ից մեծ է 240-ով։ 452 և 212 թվերի գումարը, պատասխանը կգրեք ինքնուրույն։ Պարզապես գումարելու եք երկու թվերը իրար։ 450 և 200 թվերի տարբերությունը 250 է։ 450-ը 200-ից մեծ է 250-ով։ 450 և 200 թվերի գումարը, կգումարեք թվերը և կգրեք պատասխանը։ 4500 և 90 թվերի
Քանորդը 50 է։ 4500-ը 90-ից մեծ է 50 անգամ։ 4500 անգամ 90 հավասար է։ 25 և 40 թվերի արտադրյալը 1000 է։ 25-ը 1000-ից փոքր է 40 անգամ։ Վարժություն 9. Թվարկիր յուրաքանչյուր սլաքին համապատասխանող թվի հարևան կլոր տասնյակները։ Որ կլոր տասնյակն է այդ թվին ավելի մոտ։ 571 թվի կլոր տասնյակներն են 570-ը և 580-ը։ 570-ը ավելի մոտ է 571-ին։ 586. 586 թվի կլոր տասնյակներն են 580-ը և 590-ը։ 590-ը ավելի մոտ է 603 թվին։ Կլոր տասնյակներն են 600-ը և 610-ը։ 600-ն ավելի մոտ է 618 թվին։ Կլոր տասնյակներն են 610-ը և 620-ը։ Ամենամոտ կլոր տասնյակը 620-ն է։ Վարժություն 10-ը։ Հեղինեն 3-րդ դասարանի մաթեմատիկայի դասագրքում վրիպակ էր նկատել։ Խնդրի մեջ հունիս ամսվա փոխարեն գրված էր հուլիս։ Ինչով կարող էր պայմանավորված լինել այդ վրիպակը։ Մենք գիտենք, որ հունիս ամիսը բաղկացած է 30 օրից, իսկ հուլիսը 31-ից։ Հետևաբար խնդրում հունիս ամիս էր գրված 31։ Վարժություն 11։ Արան 9 տարեկան է։ Պապիկը 6 անգամ մեծ է Արայից։ Քանի տարով է պապիկը մեծ Արայից։ 6 անգամ 9։ Պատասխանը կգրեք ինքնուրույն։ Հայրիկը 36 տարեկան է։ Նա 27 տարով մեծ է Հայկից։ Քանի անգամ է Հայրիկը մեծ Հայկից։ Նախ 36-ից կհանենք 27, որպեսզի պարզենք, թե քանի տարեկան է Հայկը, կստանանք 9-ը։ Ապա 36-ը կբաժանենք 9-ի և կիմանանք, թե Հայրիկը քանի անգամ է մեծ Հայկից։ Պատասխանը կգտնեք ինքնուրույն։ Վարժություն 12. Մարզիր ուշադրությունդ ու հիշողությունդ։ Աստղերը գծիր 1 հպումով, առանց մատիտը թղթից կտրելու, յուրաքանչյուր գիծ գծելով միայն 1 անգամ։ Այժմ ուշադիր նայիր նկարին, ծածկիր այն և փորձիր պատկերել կետերը նույն դիրքում։ Սա ինքնուրույն կկատարեք։ Վարժություն 13. Շարունակելով մեկդ մյուսին լրացրեք վանդակները։ 18-ին գումարած 26, 44, 44-ից հանած 14, հավասար է 30, 30-ին գումարած 28, հավասար է 58, 58-ից հանած 18, հավասար է 40, 40-ին գումարած 45, հավասար է 85, 85-ից հանած 47, հավասար է 38, 38-ին գումարած 35, հավասար է 73, 73-ից հանած 47, հավասար է 26. Վարժություն 14. Գործնական աշխատանք։ Վանդակավոր թղթի վրա գծիր A, B, C եռանկյունը և տար A ուղիղն այնպես, ինչպես պատկերված է նկարում։ Կտրիր պատկերը եզրագծով, ծալիր A ուղիղով և պարզիր, համաչափ է արդյոք այն A ուղիղի նկատմամբ։